Երբ նայում ես գիշերային երկնքին, տեսնում ես պարզապես աստղեր, թե զգում ես մի հսկա ստորագրություն։ Տիեզերքի յուրաքանչյուր անկյունում կա մի իմաստություն, որը գերազանցում է մարդկային բանականությունը։ Ատոմից մինչև գալակտիկա ամեն ինչ աշխատում է կատարյալ ներդաշնակությամբ։ Գիտես, որ քո մարմնի յուրաքանչյուր բջջի մեջ գրված է մի ծրագիր, որն ավելի բարդ է, քան աշխարհի բոլոր համակարգիչները միասին վերցրած։ Սա պատահականություն չէ։ Արարիչը թողել է իր ձեռագիրը ամենուր՝ արևածագի գույների, ալիքների շառաչյունի և քո սրտի զարկի մեջ։ Եթե նա այդքան մանրակրկիտ նախշել է թիթեռի թևը, պատկերացնո՞ւմ ես, թե որքան ավելի շատ է նա հոգ տանում քո կյանքի մասին։ Դու չես ապրում լքված մի մոլորակի վրա։ Դու ապրում ես մի տան մեջ, որը կառուցվել է սիրով հենց քեզ համար։ Երբ քեզ փոքր ու անկարևոր զգաս, հիշիր, նա, ով պահում է աստղերն իրենց ուղեծրում, քո անունով ճանաչում է քեզ։ Երկինքը պատմում է Աստծո փառքը, բացիր աչքերդ և տես նրան։